Բոլորին բարի օր, Mountain Eye Farms, Ջրաղացի ձոր, Դիլիջան ազգային պարկ, Տավուշ, 2025 թվականի աշնան վերջին օրերն են, օրացույցային աշնան, սա մեր Սևոն է, որը կառավարում է մեր այս ամբողջ դորպերների գլխաքանակը։ Կենթանիների կերակրման ժամն է, այսինքն փոքրիկների և մայրերը հիմա կանչում են իրենց փոքրերին, որպեսզի գտնեն և կերակրեն։ Բեղմնավորման մեջ են, սեզոնը սկսել է արդեն և տղաները նաև փնտրում են աղջիկներին, որոնք եկել են ցանկության։ Մեր մոտ դորպերների համար մենք սահմանում ենք ծնելիության ծնի սեզոնի կառավարում, այսինքն մենք հիմա սկսում ենք իրենց բեղմնավորման սեզոնը, տղաները արդեն աղջիկների հետ են, որպեսզի ծինը տեղի ունենա հաջորդ տարի մարտ, ապրիլ ամիսներին։ Դա շատ կարևոր հանգամանք է վերականգնողական անասնապահության մեջ, որովհետև եթե պլանավորում եք ձմեռային ծին, ուրեմն երկու բան պետք է հաշվի առնեք։ Կառավարման ծախսերը շեշտակի ավելանալու են, որովհետև ծին է լինելու ցուրտ եղանակին և հնարավոր է նաև կերի պակասության պայմաններում, հատկապես երբ որ արոտավայրերը փակ լինեն, այն փոքրիկը արդեն իր մայրիկին գտել է։ Հատկապես երբ որ այս էլ մեր մյուս շունիկներից մեկը։ Ինչա։ Եվ այսինքն պետք է ծինը լինի այն ժամանակ, երբ որ գոնե արոտներ կան, ինչ որ տեսակի, ամառային կամ ձմեռային կամ աշնանային։ Բայց եթե ներողություն, բայց եթե ծինը ձմռանն է, ուրեմն ուշացել եք։ Պետք է կառավարման ծախսերը ավելացնեք, հավելյալ կերակրում, գումարած դրան, որ ինչ էլ ուզում է անեք, մեկը, որ շատ հնարավոր է, որ չփրկեք ձեր ծնված գլխաքանակին։ Ես պետք է մի փոքր շեղվեմ, հասկանալու համար, թե շներին ինչ եղավ, որտեղ բոլորը վազեցին ներքև, որտեղ որ մեր ուսումնական և ծառայությունների կենտրոնն է, բացի դրանից մեր շներից մեկը հաչում է այն սարի վերևում, ասեմ, թե ինչու ենք զգայուն շների հիմիկվա ակտիվության նկատմամբ և զգուշ։ Բոլորդ գիտեք, որ Դիլիջան ազգային պարկում մոլեգնում էին մեծ հրդեհները, արվել են մեծ տարածքներ, ներառյալ անտառ։ Եվ նման դեպքում բոլոր այն վայրի կենդանիները, որոնք ունեին ապրելու տեղեր, հաբիթատ, այսպես ասած, անտառներում, նրանք ստիպված տեղաշարժվել են, որտեղ իրենց այդ կեցավայր անտառները վառվել են։ Եվ մենք տեսել ենք ակտիվություն գայլերի մեր շուրջը և նույնիսկ կորցրել ենք մեկ հորթիկ սևանգուսի։ Դա պատահում է
հենց այն դեպքում, երբ որ վայրի կենդանիներին քշում են իրենց բնակավայրից այլ տեղեր եւ նրանք ստիպված են լինում կեր հայթայթել ոչ թե այն տեղերում, այն մասերում, այն անտառների այն մասերում, որտեղ որ իրենք սովոր էին մնալ եւ ապրել եւ կերակրվել վայրի ուրեմն կենդանիներով, նրանք տեղաշարժվել են արդեն ավելի մոտ դեպի մարդկանց զբաղեցրած մասերը, ներառյալ ֆերմաները մերի նման եւ մենք լսել ենք, որ եւ կողքի գյուղերից նման դեպքեր եղել են եւ մեր մոտից։ Դրա համար առավելապես զգուշ ենք։ Ճիշտ է, որ ակտիվությունը լինում է ավելի շատ գիշերները, բայց նորից եմ ասում, այնպիսի աղետ է եղել, խաթարվել է այս ամբողջ համակարգը, որ ժամանակ է պետք, մինչև որ նա հավասարակշռվի։ Եվ մինչև դա տեղի չունենա, մինչև վայրի կենդանիները չվերադառնան իրենց բնակավայրերը, բնակատեղիները, գայլեր, արջեր, չգիտեմ, կայոտներ, շնագայլեր, բոլորս պետք է լինենք չափազանց զգուշ եւ ուշադիր։ Դա այսպիսի արհավիրքների ուրեմն վատ կողմներից մեկն է, որ չպետք է թույլ տալ։ Մենք մի ամբողջ էկոհամակարգ ենք խաթարել, ոչնչացրել հրդեհների միջոցով։ Ես իմ տեսանյութում նախ սրանից առաջ դրված տեսանյութում խոսել եմ հանգամանորեն, չի կարելի դա անել, չի կարելի վառել խոտածածկը, դա ապուշություն է եւ մեծ վնաս եւ այս անգամ նաեւ մարդկային կյանքերի գնով միգուցե դաս լինի բոլորին, այս մեր շները դեռ ակտիվության մեջ են եւ վազում են բոլորը մեկտեղ։ Ես այստեղից չեմ տեսնի եւ տղաները ներքևում գործ են անում, հուսով եմ իրենք ինչ-որ մի բան անեն։ Վերադառնանք մեր դորպերներին, կներեք շեղվելու համար։ Բեղմնավորման սեզոնը ասեցի, որ հիմա իրենք այս սեզոնի մեջ են, նաեւ ամբողջ մեր գլխաքանակը եւ դորպերների եւ անգուսների գտնվում են մեր պաուստարված արոտներում, որոնք մենք պաուստարել ենք աշնանային, խորաշնան եւ ձմռան համար այս տարի եւ կմնան այնտեղ մինչեւ որ տեղը առաջի եւ ոչ թե առաջի ձյունը, այլ երբ որ մենք տեսնենք, որ արոտավայրերը ամբողջությամբ ծածկվեցին ձյունով։ Սովորաբար մեր մոտ դա լինում է փետրվար, մարտ ամիսներին, տևում է 1-2 ամիս, բայց նայեք, մեր եղանակային փոփոխությունների պատճառով, որը մենք արդեն, չգիտեմ, արդեն որ երրորդ անգամ համոզվում ենք, հնարավոր չի, ընդհանրապես հնարավոր չի վստահ լինել եւ որևէ կողմնորոշում անել։ Մեր համար լավն այն է, որ մենք հիմա ունենք արդեն եղանակային կայան մեր ծառայությունների եւ ուսումնական կենտրոնի վրա տեղադրված, որը մեզ տալիս է ճշգրիտ եղանակային տեսություն այս տեղի համար, հենց այս տեղի համար 10 օր առաջ ճշգրտագույն, եւ քանի օրերը մոտենում են այդ ճշգրտությունը ավելի ուժեղանում է եւ ճիշտ է, որ մեր եղանակային կայանը դեռ տվյալներ է հավաքում պատմական, որպեսզի կարողանա ավելի ճիշտ կանխատեսումներ եւ ճշգրտումներ անի, բայց նա արդեն մեզ օգնում է։ Այսինքն դա նշանակում է, որ մենք 10 օր առաջ կիմանանք, որ սպասվում է ձյուն։ Մենք 5 օր առաջ կիմանանք, թե ձյունը երբ է գալիս։
եւ 3 օր առաջ կամ 2 օր առաջ կիմանանք ձյան գալու ժամը նույնիսկ։ Եվ դա օգնելու է մեզ կառավարել մեր գլխաքանակները, այսինքն եթե իրենք բարձր տեղ են արդեն փորձենք իջեցնել, արագ եւ երբ իջեցնել եւ հատկապես ուր իջեցնել, որովհետեւ սովորաբար երբ որ ձյունը գոնե մասամբ ծածկում է մեր արոտավայրը, մենք սովորաբար իջեցնում ենք կենդանին այնտեղ, որ մենք պահոստարված ինչ-որ չափով խոտ ունենք, որը պետք է օգնի կենդանիներին ցրտին դիմանալ գիշերները, եթե ցուրտ անելու է իհարկե։ Ցուրտը մեր համար -1, -2 աստիճանը չի, մեր եղանակային տեսությունը նաև մեզ ազդանշան է ուղարկում, որ սպասվում է օրինակի համար -5-ից ցածր ջերմաստիճան։ Սպասվում է օրինակ 60 կմ/ժ-ից ավելի արագ քամի եւ այլն։ Ցուրտը մեր համար -15-20 աստիճան է, երբ որ կենդանիներին տաք մնալու համար հարկավոր է ինչ-որ տուկավորված ինչ-որ քանակի կեր երեկոյան միայն։ Դորպերները մենք նրանց այդքան առայժմ այդ փորձություններին չենք ենթարկում, որովհետև դորպերները ընդհանրապես, երբ որ ինչ-որ չափով արդեն արոտավայրերը ծածկված են, իրենք իջնում են մեր գեղատափում գտնվող մեր ձմեռային ճամբարը եւ այնտեղ շարունակում են իրենց կերակրումը տուկավորված խոտով եւ եթե արոտավայրեր մնացել են շրջակայքում այդ արոտավայրերը, ինչքան ուզում է, ասենք ծածկից ավելի հեռու լինեն։ Պետք է ասեմ, որ գեղատափը ինչքան էլ որ եղել է ժամանակին արոտատեղի, այժմ ամբողջությամբ ոչնչացված է եւ դա մեր մեղքով չէ, որովհետեւ ամբողջ տարին այնտեղ տեղի ունենում անխնա ոչնչացնող հարածեցում տարբեր մարդկանց կողմից, որոնք այդքան էլ չեն մտածում իրենց ապագայի մասին կամ իրենց երեխաների ապագայի մասին։ Դա ցավոք եմ ասում։ Եվ ինչու է կարևոր օգտագործել, արդեն դորպերների համար եմ ասում, ինչքան է կարևոր օգտագործել այս պահոստավորված արոտավայրերը մաքսիմալ չափով, որպեսզի հասցնեն ճարպ եւ քաշ հավաքել ձմեռային սեզոնին դիմակայելու համար։ Բնական ազդանշան է, որ ստանում են այս կենդանիները եւ դորպերները եւ անգուսները ձմռանից առաջ, որ ինչքան հնարավոր է շատ ճարպ հավաքեն, որովհետեւ ձմեռ է գալիս։ Եվ մենք ուղղակի օգտվում ենք այդ բնական իրավիճակից։ Վերջունիկները հանգստացան, հեն արդեն խաղում են։ Մենք ունենք նաև մեր անգուստ տղաների գլխաքանակը, որը շուտով պետք է հանձնվի, արածում է գետից այն կողմ, մայրամանկական այստեղից չի երևում, որտեղ իրենք շատ բարձր են այստեղից, մոտ 2300 մետր, 2200 մետր բարձրության վրա, և բարեկամներ, ուզեմ ցույց տամ գեղեցիկ Ջրաղացի ձորի այս իրավիճակը։ Դուք նկատում եք, որ օդը դեռ հրդեհներից չի մաքրվել, որտեղ քամի չկա, եւ մենք ունենք ծխային մշուշ լեռների վրա, ցավոք սրտի, հատկապես երբ որ արևն գնում է այնտեղից, եւ ուղղակի շողքը երևում է, շողը, հետքը, ինչպես տեսնում եք։ Սա լավ չի։ Սա նշանակում է, որ մենք չունենք մաքուր օդ, նույնիսկ այստեղ սարերում։ Այսքանով այսօրվա տեսանյութը ավարտեմ, խնդրում եմ հետևեք մեր ալիքին,
խնդրում եմ բաժանորդագրվեք, խնդրում եմ նաև հավանել և տարածել մեր վիդեոները, ձեր մեկնաբանություններին միայն ուրախ եմ պատասխանել, այցելեք նաև մեր կայքեջը, որի հեղումը դրված է այս տեսանյութի տակ, որտեղ դուք կարող եք ծանոթանալ շատ և շատ հետաքրքիր նորությունների, ինչպես նաև որտեղից կարող եք գնել առցանց մեր անգուսի և տորպերի հարտադրած միսը, ամբողջությամբ բնական, ինչպես նաև իմանալ, թե որտեղից քաղաքում կարելի է գնել մեր բարձրակարգ աճեցրած միսը։ Շնորհակալություն եմ հայտնում բոլորիդ և կտեսնվենք։